Այսօր ի՞նչ ենք անելու մյաս։ Սերմնացան։ Ի՞նչ է նշանակում։ Այո, սերմնացան։ Տեսեք, մենք ունենք դդմի սերմեր։ Ես գիտեմ, որ այս սերմերը դուք եք հավաքել, ճիշտ է։ Դուք դդումը կերել եք, սերմերը հավաքել եք, չորացրել, հիմա սա կցանենք։ Այո, մի հատիկ դդումից կարող է այսքան սեր դուրս գա, տեսեք։ Մի բանին ավել կարող են, շատ է, չէ, մի անդությունից ես կասել։ Իսկ ամեն մի հատիկ սերմը, որ մենք ցանենք, ու եթե լավ խնանենք, մի 10 հատ դդում կստանանք։ Պատկերացնում եք, ինչքան շատ է դրանք։ Ահա, հիմա մենք այսպես անենք, որ կարողանանք այս սերմերը ավելացնենք, հիմա ես դասարանը։ Ինչու ենք դասարանը ավելացնում, որտեղ դուրսը հիմա դեռ ցուրտ է։ Հենց տաքերը կունենի, լավ կտաքանա դուրսը։ Արդեն կտանենք դուրս մի հատ սիրուն անկյունը, ձեր սածիկները կտեղափոխենք այնտեղ։ Բաներիս ուշադրություն եք դարձրել, ճիշտ է, դուք կարող եք հասկանաք հիմա, բայց ընթացքում դուք սովորենք ինչ ասում։ Հիմա սրանք ինչ էին։ Սերմեր։ Սերմեր։ Ինչի սերմեր էին։ Սերմեր։ Մենք ինչ պիտի անենք, ինչ նախագիծ ենք անում մյուս։ Սանեք։ Իսկ դա ինչպես է կոչվում։ Սերմնա։ Սերմնա։ Դրա համար մենք ունենք հիմա աման, ունենք ող, ու կարող ենք սերմը ցանել ողի մեջ։ Դուք ինձ հիմա հարցեր չունեք։ Ես սոսան։ Ճան։ Դուք սերմերը ես փնացելու։ Որ ցանենք այսօր երբ աճեն։ Հա։ Հա։ Ուրեմն տեսեք, եթե մենք լավ պահենք իրենց, միշտ խոնավ պահենք, լավ ջրենք, տակտեղ պահենք, դուք էլ եք չէ ջերմիցուն սիրում, այս սերմերներն են սիրում, որ տաք է լինում, դուք սիրում եք, որ կուշտ եք լինում, չէ, չեք սիրում, որ սողաց եք լինում, այ իրանց էլ իրանց սնունդներ ջուրն է, ջուրը կտանք, սիրուն տակտեղ կպահենք, իրանք մոտավորապես 7 օրից կամ 10 օրից կծլեն, որ արդեն առաջին ծիլերը տեսնեք, ինձ անպայման վազելով կկարգոր միջանցքում տեսնեք, կասեք, լավ, առաջին ծիլի երբ ենք տեսնեք, այսօր ամսի 21-ն է, ճիշտ եմ, չէ՞ հիշում։ Ահա, 21-ը կնշենք որպես մեր սերմի ցանելու օրը։ Ու հետո որը որ առաջինը կծելի, այդ օրը կորոշենք կտեսնենք քանի օր անցել։ Ո՞վ է դու ապրես, ես ինչ խելացի հարց տվեց։ Ասում եմ, ո՞նց են ծաղիկները ջուրը խմում։ Գիտեք ո՞նց են խմում։ Չորանում են խմում են։ Իրենք ունեն արմատներ։ Որոնք իրենք ամրանում են հողի։ Արմատները իրենց նրա համար են, որ իրենք կարողանան հողից վերցնել ջուրը եւ այս սնունդը ինչ որ է պետք որ իրենք առջեն։ Այո։ Իսկ սերմերը ջուրը չեն խմում, իրենք ուղղակի խոնավությունից թրջվում են, այդ կերևները իրենց բացվում են, տեսեք, այստեղ կերևն են, այստեղից կերևը բացվում է երկու մասի, այդտեղից ծիլը դուրս է գալիս, անցնում հողի տակ, ու կանաչ տերևները դուրս են գալիս, հենց այդ ծիլը, որ դուրս է գալիս, անցնում հողի տակ, դառնում է արմատ, հենց այդ լինում այդ process-ը, իրենք արդեն հողի միջի խոնավությունը վերցնում են արմատների օգնությամբ։ Արդեն սկսում են այդպես բոլոր լույսեր աճել։ Տարբեր չափերի են լինում։ Հիմա մեզ մոտիսեն համարվում են ոչ շատ փոքրիկ, ոչ է շատ մեծ խոշոր, բայց ինքը հա մեծ չափերի։ Ինքը չէ, ավելի փոքրերը կան այս սերմերից, շատ ավելի փոքրերը կան։ Եթե սերմը փոքրիկ է, շատ խորը չեն ցանում։ Եթե մի քիչ մեծ է, կարելի է մի քիչ խորը ցանել, որպեսզի ինքը այդ խոնավությունը պահի եւ կարողանա ծնել։ Հիմա տեսեք, մեր մոտ միջին չափի սերմը, ես ցույց եմ տալիս, ոնց են ցանում։ Չեմ կանգնեն, թե այսպես անենք, ահա։ Տեսեք, ես մի հատիկ սերմնա, մի հատիկ անցք եմ անում, այստեղ ես բուջուրիկ, բուջմատիկովս անցքը անում եմ, դնում եմ, տեսեք, դրեցի սովորական, ու փոքրիկ հողը վրան ծածկեցի, տեսանք, հիմա այսպես դուք ես գծով, սենց սիրում բոլորը, տեսեք, մատով ես ցույց եմ տվել ինչ գծով եք աշխատում։